Excellences, Mesdames et Messieurs, à la suite des Ձերդ գերազանցություն, տիկնայք եւ պարոնայք, այն նիստը, որ մի քիչ առաջ մենք ունեցինք, ես հաճույք ունեմ ձեզ ասելու, որ համաժողովը երկրների ղեկավարների ընդունել է, քվեարկել է 4 տարով գլխավոր քարտուղարին տիկին Լուիզ Միշիկիվալոին որպես գլխավոր քարտուղար ֆրանկոֆոնիայի եւ որին ես հրավիրում եմ մեզ միանալ Elle est là. Pardon. Ok, quelqu'un là. Je souhaite également Ես նաև ցանկանում եմ à sa prédécesseur իր նախորդին տիկին Միքայել Ժանին ներկայացնել, ասել, որ նա 4 տարի շարունակ շատ հաջողությամբ ղեկավարեց մեր կազմակերպությունը եւ ցանկանում եմ ասել, որ մեծ ջանքեր ներդրեց աշխատանքների իրականացման մեջ ֆրանկոֆոնիայի հումանիստական արժեքները, որ դուք իրականացրեցիք երիտասարդների եւ կանանց գործունեությանը ակտիվացնելու համար մեր կազմակերպության ներքո եւ որպեսզի շնորհակալություն ձեզ հայտնենք այդ աշխատանքի համար ես բոլորին խնդրում եմ ծափահարել շատ ուժեղ տիկին Միքայել Ժանին Ներկայումս տիկին Լուիզ Միշիկիվալո, ես ուզում եմ ձեզ շնորհավորեմ ընտրության համար գործադիր քարտուղարի պաշտոնում եւ ձեզ մաղթում եմ հաջողություն ձեր գործունեության մեջ եւ առաքելության մեջ։ Եվ հիմա ես խոսքը փոխանցում եմ տիկին Միքայել Ժանին։ Միքայելն է ձեր հետ խոսում։ Ես կուզենայի նախ ձեզ ասել, թե ինչ մեծ առավելություն էր իմ համար, ինչ մեծ պատիվ էր ծառայել այս կազմակերպությանը եւ այն սկզբունքները, այն իդեալը, որ ծնունդ տվեց Parce que, voilà, lorsque je vous ai présenté mon bilan tout à l'heure, j'ai pris bonne note de votre appréciation. Vous venez de manifester encore une fois. Et sachez qu'il n'y a pas un moment où je me suis demandé ce que je faisais là et ni questionné sur la raison d'être de notre organisation. Elle a toute sa raison d'être. Elle est extraordinaire. Elle rassemble les forces. Je veux saluer... Ես ուզում եմ ողջունեմ այդ ֆրանկոֆոնյան ժողովուրդների, ովքեր իմ համար շատ հոգեհարազատ են, եւ ուզում եմ ասել, թե ինչքանով հաճելի էր հանդիպել բնակչությանը եւ կարողանալ ուղեկցել, կարողանալ
նաև այս բոլոր ոչ հասարակական ոչ կառավարական կազմակերպությունները նրանք են հենց ստեղծում այդ արժեքը մեր կազմակերպության եւ նաև ՄԱԿ-ի մասնակցությունը շատ կարևոր էր նաև կարևոր էր ճանաչել թե ինչքանով կանայք տղամարդիկ երիտասարդները բնակիչները մասնակցում են լուծումներին եւ այն արձագանքը որ մենք կարողացանք ներկայացնել մեր ներկայությունը այն մարտահրավերների հանդեպ օրինակ անվտանգության մարտահրավերների, որոնք շատ հաճախ են առաջանում եւ որոնք կարող են խոչընդոտել զարգացմանը, բայց նաեւ մենք հասկացանք, որ պետք է մոտեցումը լայն լինի եւ պետք է կարողանալ հաղթահարել եւ պայքարել այդ տրանսնացիոնալ հանցագործ կազմակերպությունների դեմ, քանի որ մենք ունենք այդ հույսը, որ կարող ենք օգնել երիտասարդներին, որպեսզի նրանք լինեն ներկա եւ մենք լինենք իրենց կողքը ներկա Նաև ուզում եմ նշել իմ հպարտությունը, որ մենք ունեցանք եւ մենք բոլորս միասին ենք աշխատում, որպեսզի կառուցենք ինչ-որ մի բան միասին։ Ես ուզում եմ ասել, որ մենք նաև կարողացանք առաջ տանել կազմակերպությունը մեկ այլ մակարդակի, այսինքն մենք կարողացանք կազմակերպությունը շարունակականության մեջ դիտել այն ամենի ինչ որ նախորդներն էին արել եւ կարողացել էին առաջ մղել եւ կարծում եմ որ մենք հիմա արդեն փորձում ենք տեսնել բազմակողմանիության կարեւորությունը ինչպես կարողանալ ճիշտ գործընկերներ ընտրել, որակյալ գործընկերներ ընտրել եւ սա է ամենակարևորը ես կարծում եմ եւ վստահ եմ որ մեր ներքին քննարկումներից հետո որ մենք ունեցանք մի քիչ առաջ, որը վերաբերում էր ֆրանկոֆոնիայի մասնակցությանը այդ բազմակողմանիության մեջ, սա մի բան է, որը այդ բոլոր բաղադրիչների կարիքը ունի, որպեսզի կարողանա ամուր եւ կայուն մնալ եւ մենք կարողանանք արժեվորել մեր աջակցությունը եւ մեր որակը եւ ուզում եմ ուղղակի ձեզ շնորհակալություն հայտնել ձեր վստահության համար եւ կեցե ֆրանկոֆոնիան, կեցե ֆրանսախոսությունը, շնորհակալ եմ։ Merci beaucoup. Շնորհակալություն շատ Հիմա ուզում եմ խոսքը փոխանցել ձեզ Տիկին Լուիզ Շիկիպալո, խնդրեմ Merci beaucoup. Շնորհակալ եմ Monsieur le Président en exercice de la conférence Պարոն նախագահող այս նիստի տիկնակ եւ պարոնայք երկրների եւ պետությունների ղեկավարներ, պատվիրակությունների ղեկավարներ եւ տիկնակ եւ պարոնայք, հարգելի ներկաներ, հարգելի բարեկամներ, մեծ հաճույքով եմ, որ ես այստեղ այս պաշտոնը ստանձնում եմ։ Սա իմ համար մեծ պազիտիվ է այն վստահությունը, որը դուք ցուցաբերում եք իմ նկատմամբ եւ դրա համար ես անկեղծ շնորհակալ եմ։ Դուք ինձ աջակցել եք, դուք ինձ ուղղորդել եք եւ ձեր հույսերը նաեւ իմ վրա եք դրել եւ ես հասել եմ այստեղ ժամանել եմ Երևան լինելով տեխնացու գլխավոր քարտուղարի պաշտոնի եւ ես եկել եմ Երևան Ռուանդայից եմ, Աֆրիկայից եմ եւ գնալու եմ Երևանից արդեն ֆրանկոֆոնիան իմ հետ տանելով։ Ես շնորհակալ եմ նաեւ ձեզ այս հնարավորության համար, որ դուք ինձ տալիս եք ղեկավարելու մեր կազմակերպությունը եկող 4 տարիների ընթացքում եւ այս ընտանիքը ֆրանկոֆոն ունի մեծ ներուժ, մեծ պոտենցիալ եւ դրա հետ է կապված, որ ես ուզում եի ներկայացնել իմ տեխնացությունը այդ պաշտոնին, սա մի ներուժ է, մի պոտենցիալ է ավելի շատ ծառայելու ժողովրդին եւ ավելի շատ ներկա գտնվել գլոբալ տիրույթում եւ ունենալ մի հեղինակություն, որը արդյունավետության եւ թափանցիկության հեղինակություն է։ Սա մի մարտահրավեր է, որը ես կփորձեմ հաղթահարել։ Ես սա մի բան է, որ արդեն շատ անգամ եմ նշել, սա մի բան է, որ ես մենակ չեմ անելու, սա անելու եմ համախմբված, ուղղորդելու եմ իմ ոճով, իմ ձևով եւ ձեր աջակցությամբ։ Իմ տեխնացիան հայտարարումից հետո տիկնակ եւ պարոնայք իմ համար շատ կարեւոր թվաց, որ ես փորձեմ ձեր հետ հանդիպելու անդամների
անդամների հետ J'ai հանդիպել fait, կազմակերպության։ comme j'aime le dire, Ես le tour du ինչպես monde ասացի, en այսպես 2 mois ասած et demi. շուրջ երկրա ճամփորդություն Pour recueillir արեցի vos 2.5 idées et vos ամսում, attentes. փորձեցի C'était une հավաքագրել démarche ձեր cruciale գաղափարները, pour moi ձեր dans la ակնկալիքները, սա մի construction de կարևոր notre projet կետ commun. էր, որպեսզի կարողանայինք Car je մեր crois fermement ընդհանուր à նախագիծը mon կառուցել, secrétariat քանի որ ես général au գլխավոր service des քարտուղարության անունից ուզում եմ ասել, որ մենք պետք է Excellences, ծառայենք մեր mesdames անդամ et երկրներին։ messieurs, Ձեր m'ont donné du գերազանցությունները courage, տիկնակ եւ plus պարոնայք, de սա courage տվեց ինձ et l'envie de հնարավորություն mettre à profit քաջություն ce ձեռք բերել mandat եւ encore une իրականացնել fois այս avec vous մանդատը tous. ձեր հետ Je միասին, suis բոլորի հետ également միասին։ reconnaissante du Նաև soutien ես unanime շնորհակալություն եմ de հայտնում l'Union այն աջակցության africaine համար et je voudrais Աֆրիկյան ici, միության à կողմից travers le եւ président de la commission նաև de l'Union հանձնաժողովի africaine, ղեկավարի frère et ami անունից, Moussa իմ Faki բարեկամի Mahamat, անունից, Մուսաֆա envoyer ce Կիլոգրաֆի message անունից aux membres այս de l'Union ուղերձը ուզում եմ ուղղել նաև francophone et non Աֆրիկյան francophone միությանը, լինի դա pour le ֆրանկոֆոն soutien եւ ոչ et pour ֆրանկոֆոն, որը որ ինձ l'accompagnement աջակցել է que j'ai եւ reçu ուղեկցել depuis է Nouakchott. արդեն Dans un վերջի contexte de հանդիպումից réforme հետո et de grands այս changements à ռեֆորմների l'échelle du համատեքստում, որը որ l'Afrique տեղի a ունենում aujourd'hui ամբողջ pris un մարտավանքի tournant վրա, décisif Աֆրիկան dans son ունի histoire. շատ կարևոր L'unité du դերակատարում continent ներկայումս իր autour de ma պատմության համար candidature, եւ non իմ seulement տեխնացությունը mon սա honneur, ոչ mais c'est le միայն իմ témoignage համար է կարևոր, qu'ensemble, բայց սա nous նաեւ sommes վկայություն է, plus որ մենք բոլորս միասին les ավելի Africains ուժեղ sont կարող aussi, ենք լինել։ Աֆրիկացիները humains, très նրանք humains et շատ magnanimes. մարդկային են, Ils ont su շատ prouver dans le շփվող են passé, եւ comme կարողացան beaucoup de vous le ինչպես savez, անցյալում դուք qu'ils տեղյակ savent կլինեք, որ aller vers le նրանք dialogue, գիտեն ինչպես գնալ accepter դեպի des երկխոսություն, consensus, même les ինչպես plus ընդունել difficiles. կոնսենսուսները, C'est la նույնիսկ եթե nature դրանք même du շատ monde դժվար են։ diplomatique et Սա է հենց multilatéral, դիվանագիտական où les աշխարհի alliances se բնույթը, font et երբ se որ défont դաշնություններ selon են les enjeux. ձևավորվում Cette եւ année, le բարեկամությունն է consensus ձևավորվում qui ըստ vient այն de se կոնսենսուսի dégager եւ ըստ այն a մարտահրավերների, été, որոնք որ կան, témoignage եւ այս կոնսենսուսը, որը որ l'ambition que nous ձևավորվեց, սա avons հենց tous pour վկայություն էր notre այն organisation. հավակնության, որ մենք ունենք մեր Lors de mes կազմակերպության différentes նկատմամբ տարբեր rencontres, je vous ai հանդիպումների ժամանակ écouté ես ձեզ et je բոլորին vous ai փորձեցի entendu. լսել եւ J'ai entendu ըմբռնել։ beaucoup de souhaits. Ես շատ Certains ցանկություններ ont լսեցի, évoqué leur շատերը désir d'être նշեցին plus իրենց impliqués ցանկությունը au sein de շատ ավելի l'organisation, ներկա d'être plus լինել, représentés. ավելի շատ D'autres ներկայացված m'ont parlé լինել։ d'une Մյուսները խոսեցին francophonie մի qui ֆրանկոֆոնիայի rayonnerait davantage մասին, որը au-delà կարող է du continent africain ավելի et շատ de la դուրս գալ France, նաև où աֆրիկյան tous les États մայրցամաքից, membres seraient beaucoup որտեղ plus անդամ impliqués. երկրները շատ Certains ավելի d'entre ներկա vous կլինեն։ m'ont dit Ձեզանից որոշները qu'ils sont heureux նաև ասացին, որ շատ de երջանիկ են pouvoir եւ faire ուրախ են, partie որ մաս են entièrement կազմում de notre ամբողջովին organisation. Ils étaient իրավ անդամներ heureux էր մեր que je puisse կազմակերպության aller եւ aussi ուրախ loin էին, vers որ ես կկարողանամ D'autres գնալ encore ավելի հեռու m'ont դեպի confié իրենց։ leurs Մյուսները inquiétudes նաեւ իրենց face à la մտահոգությունների մասին disparition կիսվեցին, progressive de այն la langue մտահոգությունների, որ française dans ֆրանսերեն notre լեզուն société. ավելի Une նվազ է réalité qui կիրառվում touche de իրենց plus en plus de հասարակություններում։ pays de Սա notre մի espace իրականություն է, francophone. որը որ նաեւ En մեր tant que ֆրանկոֆոն secrétaire տիրույթում կա, եւ je որպես compte donner de գլխավոր l'importance քարտուղար au français ես dans un կարևորություն monde եմ de տալու plus en plus ֆրանսերեն լեզվի multilingue, այս car je suis բազմալեզու très convaincue que աշխարհում, le քանի որ ես français a վստահ toute եմ, sa որ place ֆրանսերենը à ունի côté իր տեղը d'autres եւ langues, դերը մյուս լեզուների et pour le կողքին bien եւ de notre monde global. ծառայելու է մեր ընդհանուր Je ne vais pas համընդհանուր détailler ici արժեքներին։ mon Եվ programme, այստեղ ce շատ n'est pas մանրամասնորեն le but, իմ ծրագիրը mais չեմ pour ներկայացնի, ceux qui me այստեղ այդ վայրը չի, connaissent, բայց je նրանք, pense ովքեր et որ je ինձ peux vous ճանաչում affirmer են, sans détour ես ուզում եմ que je suis վերահաստատել, une femme, որ ես plutôt մի pragmatique. անձ եմ, որը շատ Mesdames et պրագմատիկ messieurs է, les chefs de տիկնակ եւ délégation, պարոնայք les 9 années պատվիրակությունների que je viens de ղեկավարներ, passer à la այն tête 9 de la տարին, որ ես diplomatie de mon անցկացրեցի pays, le Rwanda, դիվանագիտական j'ai appris à chercher des ոլորտում solutions concrètes Ռուանդայում, à des ես փորձեցի problèmes bien կոնկրետ définis. լուծումներ գտնել Venant d'un կոնկրետ pays qui a հարցերին։ souffert Մի de la երկիր, guerre, որը որ du տուժել է génocide, պատերազմների et qui a պատճառով, relevé ցեղասպանության les nombreux պատճառով défis եւ de որը la որ կարողացավ reconstruction, նաեւ je compte վերակառուցվել rendre à եւ la վերականգնվել, francophonie ես ուզում եմ son ֆրանկոֆոնիային plein տամ rôle իր comme instance de médiation, դերը, de dialogue, որպես de մի reconstruction ատյան, et de որը կունենա այդ négociation. հաշտարարի Pour դերը, moi, բանակցություններ la անողի դերը francophonie եւ doit ֆրանկոֆոնիան իմ համար tous les պետք է membres աջակցի en բոլոր prenant անդամ toute la mesure des երկրներին, contextes bien պետք է particuliers de chacun հաշիվ d'entre nous. Mon հաշիվ expérience առնի m'a բոլոր également իրավիճակները եւ իմ de փորձը նաեւ ինձ construire թույլ un տվել très large réseau կառուցել sur tous les մեծ continents մի լայն ցանց et de nouer des ամբողջ relations très մայրցամաքի étroites. վրա եւ D'abord ունենալ avec, շատ սերտ կապեր nombre նախ եւ d'entre առաջ mais ձեզանից aussi որոշների au-delà de հետ, notre բայց espace նաեւ մեր francophone, ֆրանկոֆոն toutes ces relations, je les ոլորտից mettrai դուրս à եւ այս profit բոլոր pour notre հարաբերությունները, կապերը organisation. ես կփորձեմ Mon parcours իշահ m'a ծառայել appris մեր aussi une chose,
կազմակերպության։ Նաև իմ անցած ընթացքը ցույց տվեց, որ ամեն ինչ ունի իր կարևորությունը, ոչ մի բան չպետք է թեթև, ոչ մի բանի չպետք է թեթև նայել, ձեր գերազանցությունները, տիկնայք եւ պարոնայք, սա այն է, ինչ որ ներկայացրեցի, եւ ես այստեղ ուզում եմ ցույց տամ, թե ինչ հանձնառություն եմ ունենալու ձեր հետ ձեռք բռնած աշխատելու եւ կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր երկրներին, ովքեր ինձ ի սկզբանե աջակցել են, ովքեր որ մեջտեղից են ինձ աջակցել եւ նրանք ովքեր որ վերջում են ինձ միացել։ Ես կաշխատեմ ձեր բոլորի համար, ես կգամ դեպի ձեզ, կհանդիպեմ ձեր հետ եւ նաեւ կուզենայի նաեւ նշել Աֆրիկայի երկրների ղեկավարներին, ովքեր որ խորհուրդ են տվել ինձ, ովքեր որ ասել են այս 4 տարիներին իմ կողքին են լինելու եւ հատկապես ես ուզում եմ նշեմ Ռուանդայի հանրապետության նախագահին, ում հետ միասին ես այս բոլոր տարիներին շատ լավ աշխատել եմ եւ ով որ ինձ ուղղորդել է եւ ով որ շարունակելու է իմ հետ միասին, որպես նախագահ մի երկրի, որը ֆրանկոֆոնիան է, պարոն նախագահ, ես ձեզ անչափ շնորհակալ եմ եւ իմ շնորհակալություններն եմ փոխանցում ձեզ բոլորից, շատ շնորհակալ եմ։ Merci beaucoup, Madame la Secrétaire Générale. Տիկին գլխավոր քարտուղար, վստահ եղեք, որ դուք միշտ կարող եք հույս ունենալ մեր համագործակցության վրա եւ որպեսզի առաջ տանենք այդ նախագծերը, որոնք որ դուք մշակելու եք ֆրանկոֆոնիայի համար եւ իր փայլատակման համար ամբողջ աշխարհում։